Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր և մանկանանկյուն հաղորդման թողարկումն է, առաջիկա 40 րոպեների ընթացքում ձեզ հետ կլինենք ես, լրագրող Լուսի Քոչարյանս և ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան և բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանը, բարև ձեզ Տիկին Իսրայելյան։ Բարև ձեզ։ Ես ձեզ շատ լավ եմ լսում, ոնց որ կապի հետ ամեն ինչ լավ է։ Հիշեցնեմ բոլորին, որ մեզ կարող եք լսել նաև ARM Radio.am կայքի online ռեժիմով, եթե ռադիոընթունի չհարմար չէ, ձայնագրություն, տեսագրությունները բոլորը 1-ից 2 օրվա ընթացքում տեղադրվում են այս նույն կայքում, կոնկրետ այս հաղորդումը մոր և մանկանանկյուն բաժնում, եթե բաց եք թողնում մեր հետաքրքիր ուղիղ եթերները տարբեր թեմաներով, խնդիրների վերլուծություններով, կարող եք փնտրել հենց այստեղ և ինչպես ես եմ միշտ ասում, պրակտիկ աուդիո դասախոսությունների պես, ինչ-որ մամաներին եմ միշտ ասում, ասում եմ դուք եթե գործեր ունեք անելու, ականջակալները կարող եք դնել և լսել զուգահեռ շատ հետաքրքիր ծնողավարական թեմաներ։ Տիկին Իսրայելյան, այսօրվա թեման ինձ առաջարկել է մի պապա, լավ է, որ պապաները ևս ակտիվ են, երբ ես անոնս եմ թողնում, որ գիտեք հարցեր կարող եք ուղել, ինչն է ձեզ համար կարևոր, արդիական, որ մենք հոգեվերլուծաբանի հետ քննարկենք, պապաները շատ հաճախ, շատ հետաքրքիր հարցեր են թողնում, ընդ որում այդ հարցերը տարբերվում են, մեծապես տարբերվում են մամաների հարցերից, մի տեսակ նկատում եմ, որ մամաներին ուրիշ տիպի խնդիրներ են հետաքրքրում, պապաներին ավելի գլոբալ ասեմ, ավելի կյանքի և հեռանկարի համար ասեմ, նրանք ավելի խորը ու լուրջ միգուցե տղամարդուն շատ բնորոշ առումով են նայում, ահա, դիտարկումներ են անում, որ միգուցե մաման, ով այսօր պետք է երեխայի էմոցիաներով զբաղվի, խնամքով զբաղվի, նրա հետ կապը հաստատի, չգիտեմ, տանի, բերի, հասցնի եւ այլն, մաման միգուցե դա չի հասցնում։ Ինչ է ասում պապան։ Պապան ասում է, որ ես ունեմ դեռահաս որդի, ինքս եղել եմ դեռահաս տղա, անցել եմ շատ բարդ ու այսպես տարօրինակ փորձությունների միջով, ինչպիսին են վատ շրջապատը, հենց տենց վատ շրջապատը, ասեմ բոլորը միանգամից կհասկանան ինչ է դա նշանակում տղա երեխայի, տղա դեռահասի համար, որոնք են ծխելը, որոնք են, չգիտեմ, նույն մարիխուանան, թեթև թմրանյութերից էլ խոսք գնաց, որոնք են գիշերը տուն չգալը, վատ սովորություններ, վատ ազդեցություններ, ըմբոստություն պապայի, մամայի դեմ, ու պապան ասում է, որ ես եղել եմ այդ բոլոր իրավիճակներում, ու շատ բարդ տակից դուրս եմ եկել, ես էլ չեմ լսել իմ պապան, ես էլ չեմ լսել մամայիս անհանգստություններին, և հետո ինքս եմ դրա տակից դուրս եկել, ես որոշակի հասկանում եմ, որ հատկապես Հայաստանում սա գրեթե անխուսափելի է, բոլոր բակերում, բոլոր թաղամասերում ինչ-որ նման շրջանակներ կան դեռահասների ու չափահասների, բայց կուզեի, որ իմ տղան կարողանար խուսափել դրանից, բայց չգիտեմ ինչպես, որովհետև ինձ իմ ծնողները չեն կարողացել ապահովագրել, ես միևնույն է անցել եմ դրա միջով, ու ինչ անեմ, թողնեմ, որ իմ տղան էլ դա մեծանալու փուլ է, հասունանալու փուլ է, ամեն դեպքում անցնի, թե կրնկակող հետևեմ, աշխատեմ, խոսեմ, համոզեմ, ստիպեմ, արգելեմ, ինչ անեմ, որ լավ լինի։ Եկեք կարճ գնահատենք դեռահասի համար վիճակը և հետո արդեն վերլուծենք ավելի այսպես առաջացման պատճառների մասին, թե ինչու է այդպես ստացվում դեռահաս տարիքում, երբ այս դեպքում տղա երեխան, մյուս դեպքում նաև աղջիկ երեխան սկսում են իրենք իրենց համար օգտագործելով շրջապատով իրենց աշխարհը և այդ շրջապատի առաջարկը սեփական փորձով փնտրել, թե ինչպիսին է լավը և վատը, և որպես անձ, և որպես ինքնագնահատական, և որպես վարք, և որպես շփումներ, և պարզ է այս դեպքում իրենք անցնում են բոլոր փորձություններով, տեսեք թվարկեցիք և նաև պատժելի փորձություններով, և եթե բարեբախտաբար
բարեբախտաբար, եթե կարողանում են այդտեղից իրենց եսը ձևավորելով մտնել դեպի երիտասարդություն և առաջին քայլ մեծահասակ լինելու, շատ լավ, իսկ եթե չեն կարողանում և մնում են այդ պատժելիության, վախի, վատի մեջ, դե պարզ է, որ սա այնպիսի ճակատագրի արդեն ընթացք է, որ վատն է և պատժելի է, ենպես որ եկեք առաջի կարևոր հանգամանքը, որը պետք է այստեղ ծնողի ուշադրությունը գրավի, դա երեխայի հետ միասին, որ դառնում է դեռահաս, հետո դեռահասի հետ միասին կարողանալ շատ զրուցել, մտերմիկ հարաբերություններ ձևավորել և օգնել իրեն միասին շրջապատող աշխարհը հարաբերությունները ճանաչելու դեպքում ընտրել լավ զբաղմունքով ուժեղ, խելացի, պաշտպանված կամ տղա կամ աղջիկ լինելը, գնահատվել է այդպես, և պարզ է այն փորձությունները, որոնք կարող է այս դեպքում երեխան միայն տեղեկացված լինելով իրեն համար մերժի, որովհետև սա միանշանակ վատ ճանապարհ է, իսկ վատ ճանապարհի փոխարեն նա վստահ ունի իր մեջ լավ ճանապարհի և գիտելիք, և ցանկություն, և գնահատված լինելու տեղ, պարզ է, որ արդեն նա կընտրի իհարկե լավը, որովհետև անգամ այս ճանապարհը իրենք ընտրում են նրա համար, որ կարողանան կառուցեն իրենց ինքնագնահատականը, իրենց այսպես ճակերտներում լավ տղա, լավ աղջիկ հաստատման շուրջ, ենպես որ սա տեսանելի այն հարաբերությունը չէ, որ իրեն համար դեռահասը որոշում է սա վատ բան է, ես գնում եմ այս վատ բանը անելու, չէ, բայց նա գիտի, չէ, կասկածում է, նա չէ, որ մեծերից է լսում, իր տարեկիցներից է լսում, ովքեր օրինակ չեն ձգտում դրան ու խուսափում են, ինչպես կարող է նա անտեղյակ մնալ։ Դուք շատ լավ ասեցիք, կասկածում է, որովհետև եթե կա որևեց է հասարակության մեջ իրեն համար հասանելի շփման մեջ միջավայր, որտեղ դա է առաջարկվում իրեն նորից որպես ուժեղ, խելացի, պաշտպանված լինելը, այս դեպքում նա ընտրում է դա և նաև մի շատ կարևոր ափսոս կամ գուցե անգամ ցավոտ մի դրսևորում, որը կոչվում է հակառակվել, և երբ երեխաները մինչև դեռահաս տարիքը դեռահասում շատ ավելի արտահայտված որոշում են ընդդիմանալ ծնողներին, հակառակվել ծնողներին և սեփական հակառակված կյանքի փորձով իրենց անձը ձևավորել, այս դեպքում ևս ձեր ասած կասկածը կա, բայց ավելի շատ իրենք գնում են դեպի հակառակված վարքը, որովհետև դա իրենց համար արդեն կամ գիտակցված, կամ չգիտակցված, լինում է չգիտակցված հակառակվելու ցանկություն, ևս հաստատում է լավ եմ անում, պատկերացեցիք, հոգեբանորեն, մինչև դեռահասը չորոշի, որ լավ եմ անում, որ վատ բան եմ անում, նա չի գնա այդ վատը անելու, ուրեմն կնշանակի սա միևնույն է ըստ իրեն լավ անելու, ես պարզեցնում եմ բառերը, որ ծնողների համար հասկանալի լինի, ամեն դեպքում նա դա ընտրում է ինչ-ինչ առիթներով, որպես լավ եմ անում, որ այսպես եմ անում, ենպես որ և առիթները, և պատճառները, և հարաբերությունից եկող հանգամանքները պետք է կարողանան ծնողները ճանաչել, որ երեխային օգնեն հակառակ չգնալ ծնողական առաջարկին, թե ինչն է լավ, ինչն է վատ, կամ չստանալով ծնողից ոչ մի ուղորդում չորոշեն, որ դուրսը բակում հասակակիցների հետ կփնտրեն, հիմա արդեն բակ կոչվածը դա նաև ամբողջ այս գադժետային համակարգով եկող լրատվությունն է, իրենք կփնտրեն և կգտնեն այդ իրենց համար լավը, ենպես որ այստեղ երեխաները դա անում են
երկու առիթով. Մեկ, երբ հակառակվում են ծնողներին, երկու, երբ ծնողները ծնողների հետ ընկեր չեն եւ ծնողները չեն տալիս իրեն երեխայի մասին, սեփական անձի մասին այնքան դրական ապահովված պաշտպանություններով դրական դիտելիք, երեխան գնում է ինքը դա ստանալու։ Դուք մի հակասական հնչող արտահայտություն արեցիք, ես հասկանում եմ, որ երեխան դա բառացի չի ձևակերպում, այլ ենթագիտակցորեն կամ անգիտակցական մակարդակում է, լավ եմ անում, որ վատ բան եմ անում, սա այնքան հակոտնյա է, հակոտնյա զգացումներ է առաջացնում, այնքան հակասական է, ինչպես է երեխան ուզում լավ բան անել, վատ բան անելով, որտեղից է լի սա, հակառակվելը ծնողի մոտեցման այնքան է ընտրվում իր կողմից, որպես կամ ինքնուրույնանալու առիթով իրեն առաջարկած միջավայրում իրեն դրսևորելու առիթով, այստեղ շատ այդ դրա համար ես ասեցի, շատ կան հանգամանքներ, որոնք բերում են նրան, որ երեխան այդ վատ, այո, հակասական որոշման է գալիս։ Եվ դրանից է, որ այստեղ ինքն էլ է պատկերացնում, որ այդ ընտրությունը բավականին վտանգավոր է, պատժելի է, և նորից հաստատվում է այն ինքնագնահատականի մեջ, որ վատ բան է ինքը անում, և նորից է հակառակվում և ընտրում դա։ Ավելի պարզ, եթե ուզենակ մեկ նախադասությունով ասել, հակառակման առիթը դա այն դեպքում է առաջանում, երբ որոշում են և իրենց, և ծնողին պատժել։ Այնպես որ այստեղ պետք է հետ գալ և տեսնել առիթները, թե ինչու է այդպես երեխայի պաշտպանությունը, արատավոր պաշտպանությունը կարևորվում իրեն համար։ Այնպես որ նաև ընդունենք այն բոլոր հոգեբանական ուսումնասիրությունների երկար տարիների անցած դարից եկող եզրակացությունները, որ դեռահասությունը անցնում է այդպես դժվար փորձություններով այն դեպքում, երբ փոքր տարիքում երեխան, հա, երկուսից կամաց-կամաց սկսած, 4-ում, 5-ում, 6-ում արտահայտված, իրեն առաջին ինքնուրույնանալու, աշխարհը ճանաչելու, իր բնությունից տրված կարողությունները դրական դրսևորելու, և սեռը, և ուղեղը, և ֆիզիկականը, և փոխօգնությունը, հարաբերությունները, շփումները, այդ բոլորը կառուցելու ժամանակ առաջին իրեն այդպիսի տարիքային փուլում, եթե հաջողված է երեխան հաջորդ իրեն դեռահասությունը, որը ևս այդպիսի բուրըն ինքնահաստատման տարիք է, ավելի սահուն է անցնում, ավելի ծնողի հետ մտերմիկ հարաբերություններում և ավելի ընտրված դաշտում։ Իսկ եթե երեխան այդ տարիքը որևեց է խնդրով կամ այդպես հակառակվելու խնդրով, շատ պատժվելու խնդրով կամ բացի թող ինքնուրույն աշխարհը, իրեն շրջապատող աշխարհը ճանաչելու առիթով, հա, շատ զբաղված ծնողների դեպքում կամ այսօրվա շատ տարածված ամուսնալուծված և ամեն մեկը իրեն կյանքով զբաղված մեծացող ծնողների դեպքում այդ երեխաները իհարկե ինքնուրույն են անցնել այդ ճանապարհը, անգամ ոչ միայն ինքնուրույն, այլ նաև ծնողների խնդրի մեջ որոշակի մասնակցություն ունենալով, և այս դեպքում պարզ է, որ հետո դեռահաս տարիքը նույն դժվարությամբ է անցնում, ավելացնելով դրան ավելի մեծ շրջապատող աշխարհի հարաբերություններ, որտեղ կան և առաջարկներ, և առաջարկի դիմաց վարքի ձևավորում, այնպես որ պարզ է այս խնդիրը պետք է ծնողը իրեն համար նախատեսի, իմանալով, որ գալիս է դեռահասության մի տարիք, երբ երեխան իր ինքնագնահատականը, գիտելիքը, հարաբերությունները, ինքնագնահատականը արդեն կառուցելու է շատ ավելի մեծ աշխարհի հետ ազդակներով, առաջարկներով։ Իսրայելյան, մի փոքր կուզեի մեր ուշադրությունը
կենտրոնացնեինք հենց վատ առաջարկների եւ վատ սովորությունների, որոնք վատ առաջարկ են, հետո վերածվում են արդեն նաեւ վատ սովորությունների, դրանցից շատ բարդ է ազատվել, նույնիսկ մեծ ասակ տարիքում տկնում ենք եւ այդ դերազական տարիքից ժառանգած այդ բերը մեզ հետ տանում ենք ու բարդ է ազատվել։ Ինչու են մարդիկ ընկնում այդ թակարդը, սովորական ծխախոտ ծխելու, ավելի ծանր բաներ ծխելու եւ ալկոհոլի, շատ հիմա տարածված են նաեւ առցանց խաղադրույքներն ի դեպ, էլի տենց թվում է թե դե լավ ինչ է, բայց սպորտային եւ այլ խաղադրույքները գրավում են դեռահասների ավագ տարիքի եւ նոր չափահասությունը լրացած անձանց ուշադրությունը։ Ինչու է մարդն ընկնում սրանց թակարդը եւ ինչ են իրենից ներկայացնում սրանք։ Դուք ինձ հարց եք տալիս եւ այսօրվա մեր զրույցը ինձ համար բավականին ցավոտ է, որովհետեւ բացարձակ չեմ ուզի, որ առնչվում եք այդպիսի անձանց։ Եվ իհարկե, եւ եթե մենք դրա մասին հիմա խոսում ենք եւ եթե դա կա, պարզե ես դա շատ եւ որպես երկար տարիների հոգեբան եւ որպես հայկին բավականին ծանր եմ տանում, որ մենք կարող ենք այդպիսի խնդիրը համարել արդեն շատ հանդիպող, հա։ Այստեղ ես տեսնում եմ մեր մեծերի երեխաներին անտեսելու որոշակի տարիքում իրենց ցանկությունները, իրենց պաշտպանությունները, իրենց մեզ հետ ազատ շփման մեջ անհանգստությունները, վախերը, գիտելիքի այն բաց դաշտը, որից իրենք օգտվում են, դրա մասին խոսելը, կիսելը, դա շատ վատացել է, հենց այդպես էլ ասենք, փչացել է, եւ այդ առիթով է, որ դերահասները ինքնուրույն են սկսում ճանաչել աշխարհը, եւ այդ ինքնուրույն ճանաչելու մեջ, նորից կրկնվեմ, իրենք դա անցնելով առանց ծնողի հետ այդ ճանապարհը անցնելու միջոցով իրենք են սկսում որոշել դա լավ է թե վատ է։ Եվ այստեղ պարզ է դժվարություն կա, որ այն ամենը, ինչ դուք թվարկեցիք, առաջարկելու համար տալիս են ցանկալիության, հա, այսպես առաջարկ, աշխատում են անել այնպես, որ դա դառնա գրավիչ, ցանկալի, եւ այս դեպքում է, որ դերահասների համար դժվարանում է։ Եվ եթե միանշանակ ավելի գրավիչ, ցանկալի դրական դրսևորման միջավայրեր լինեն, մեծահասակների հետ շփման դաշտեր լինեն, իհարկե շատ ավելի նույն երեխաների համար հետո դեռահաս դարձող ապահով կլինի այդպիսի շփումները։ Եվ մենք դրա մասին տարբեր առիթներով զրուցում ենք, դա սպորտն է, արբեստն է, արտադրոցական այն առաջարկներն են, որտեղ երեխաները կարող են հաճույքով, ոչ թե պարտադրված, այլ հաճույքով, եւ մենք դրա մասին ելենք խոսել, դա պետք է լինի երեխայի ընտրությունը, իրեն պետք է թույլ տան ճանաչելու եւ սեփական ցանկությամբ ընտրելու արվեստի եւ սպորտի այն ուղղությունները, որտեղ նա իրեն կզգա ուժեղացող, ավելի խելացի, պաշտպանված, շփվող եւ շփումների մեջ ինքնագնահատականը բարձր նիշով ապահովող միջավայրեր։ Բայց իհարկե նաեւ այստեղ շատ մեծ դեր ունի դպրոցը։ Եվ մենք արդեն շատ վաղուց ենք խոսում նրա մասին, որ դպրոցը չպետք է լինի բարկացած եւ հուսահատված ուսուցչով դասանելու, վերացական գիտելիք փոխանցելու միայն վայր, այլ դպրոցը պետք է դառնա երեխայի անձը ձևավորող, երեխային այդ դրական դաշտում իրեն խելացի, ուժեղ, պաշտպանված, պաշտպանող տեսնելու մի քանի առիթ եմ նշում, հա, որոնք ամենակարևորն են, այդպիսին իրեն ճանաչող եւ ոչ թե ուսուցչից վախեցող, գնահատականից վախեցող, դասից փախչող, այո, այսպես վիրավորված, այս
բոլոր դրսևորումները, որոնք ձևավորվում են փոքր տարիքում ընտանիքում, հետո շարունակում են այսպես ձևավորվել, այսպիսի առատավոր պաշտպանությամբ ձևավորվել դպրոցում, պարզ է, որ հետո գնում են նաև բակ, հետո գնում են կյանք, այնպես որ այստեղ ես շատ ափսոսում եմ ու ցավում եմ զրուցում այս ամենի մասին, որովհետև այնքան հեշտ հաղթահարելի է դա, եթե մենք մեծահասակներս հասկանանք, որ այստեղ ամենակարևորը մեր դերն է։ Մինչև 18 տարեկանը արդեն էլի հարյուրամյակներ կան հաստատումներ եւ հոգեբանների կողմից եւ նույն ուսուցիչների, փիլիսոփաների, գրողների, բոլոր այն ուղղությունների մարդաբանական, որոնք ուսումնասիրում են մարդը, բոլորի կողմից կա վաղուց այդ հաստատումը, որ մինչեւ 18 տարեկանը, եթե մեծահասակները ապահովում են երեխայի ուղին ինքնաճանաչման, ինքնադրսևորման եւ դրական իհարկե պաշտպանվածության մեջ այդ ինքնադրսևորման եւ ճանաչման վարքային շփման գիտելիքի դաշտում իրենց անելիքը, պարզ է, որ հետո իրենց համար հեշտ է լինում եւ նաեւ դեռահասությունն է անցնում սահում։ Եվ ամենակարևոր առաջի հանգամանքը, որին ես ծնողի ուշադրությունն եմ գրավում, դա այն է, որ եթե ձեր զավակի մոտ ինչ-որ բան չի ստացվում, անպայման ձեզ կողքից դիտարկեք որպես իրեն աչկերով, որպես իրեն պաշտպանող, իրեն ճիշտ հասարակության մեջ ձևավորող ծնող։ Իհարկե Տիկին Իսրայելյան, դուք ծնողների, այդ հայրիկը, եթե ասում է, ես այս ամենի մեջով անցել եմ, բոլոր տղամարդիկ են անցնում, բայց ուզում եմ, որ իրենց որդիները չանցնեն։ Դե եկեք ասենք մեծամասնությունը, եթե գոնե այդպես պիտի ասենք, ես կասեի հավասար, եւ անցնում են, եւ չեն անցնում, ուղղակի այստեղ գնահատականի խնդիրն է, թե ինչպես են իրենք դա գնահատում։ Այս ծնողի դեպքում եւ այն ծնողների դեպքում, որոնք իրենք անցնում են դրա միջոցով, եւ կամ վախեցած ուզում են երեխային այդ ամենից բացարձակ պաշտպանել, կամ որոշում են թող ինքնել անցնի, հետո իրեն եզրակացնի։ Կարծում եմ, որ դա հասունություն, կամք է կոփում եւ այլն։ Այսպես. Դրանք երկու ծայրահեղություններ են եւ այդ երկու ծայրահեղություններից դուրս գալու ամենա, այսպես, արդյունավետ տարբերակը դա իրեն հետ ապահովել հետաքրքիր միջավայր, հետաքրքիր շփում, հետաքրքիր ինքնա գնահատականի եւ ինքնապաշտպանության բացահայտում, եւ այս դեպքում այս երկու ծայրահեղությունները պարզ է իրեն չեն իհարկե չեն վտանգի, բայց նորից այս բոլորի հիմքում ընկած է շատ փոքր երեխայի տարիքը, դա 2-ից կամաց-կամաց սկսած, 3-ում արդեն շրջապատող աշխարհը ուսումնասիրելու ցանկությամբ առաջնորդվող իրեն 4-5-6 տարեկանը, երբ արդեն նաև նորից, ասենք, բազմաթիվ անգամ ասել ենք, իրեն աշխարհ, վերացական աշխարհն է նաև սկսում մասնակցել, իրեն ինչ է նշանակում ինձ շրջապատող աշխարհը հաստատմանը, որովհետև նա արդեն կարողանում է աբստրակտ նաև պատկերացումներ ունենալ, այս դեպքում պարզ է, որ այստեղ է պետք երեխայի նկատմամբ այն շատ մեծ ուշադրությունը, ընկերությունը իրեն հետ եւ ընտանիքում։ Նույնիսկ հակառակ սեռի ծնողի դեպքում, Տիկին Իսրայելյան, մի քիչ դեռահասների համար բարդ է լինում հակառակ սեռի ծնողի հետ ընկերություն անել, համաձայնեք, թե ոչ այնքան։ Մի փոքր անձնական հարց եմ ուզում տալ, դուք երկու որդի եք մեծացրել եւ նրանք Երևան քաղաքում են, չէ՞, մեծացել, ու գիտեմ, որ գյուղել են, գյուղի հետ են կարողացել առնչվել շատ տենց սերտ եւ ջերմ հարաբերություններով, հա, այ մի փոքր կարող եք այսպես մամայական փորձով կիսվել, հետադարձ հայացքով
օրինակ ինչպես էիք դուք տակից դուրս գալիս, ինչպես էր ստացվում ընկերություն անելը, ու որ ինչքանով, հետո երկու տղա ունեք, երկուսն էլ շատ տարբեր են, հնարավոր չէ լրիվ նույն բանը երկուսի հետ էլ անել ու նույն արդյունքը ստանալ, սա էլ գիտենք։ Արդյունքն է տարբեր, բայց միշտ միասին, միշտ չորսով, և եթե այդ հարցը տվեցիք, որ հասկանալի լինի ինչ է նշանակում գյուղի մասնակցությունը, դա միայն ամառանոցի մակարդակով ամռանը պետք էր, որ իրենք անպայման սովորեին շփվել բնության հետ, առնչվել սարի այդ ամենի հետ, կենդանիների հետ, բայց ոչ կենցաղ ունենալով, այլ ճանաչելով իրենց բնության մեջ, անտառ գնալով, սար բարձրանալով, գետում լողալով, այդ բոլորը եղել են իրենց կյանքում, Երևանի երեխա լինելով հանդերձ։ Այնպես որ այստեղ մենք պետք է, եթե իմ փորձը վերցնենք, պետք է անպայման իրենց հետ շատ ընկերություն անենք, առավել եւս այդ տարիքում պետք է իրենց հետ շատ ընկերություն անենք, եւ ամենակարևորը պետք է թույլ տանք, որ իրենք ամեն կերպ անկեղծ լինեն իրենց հարցերը մեզ տալու մեծահասակ կյանքի վերաբերյալ, եւ կարողանան մեզ հետ միասին շրջապատող աշխարհը ճանաչելու դեպքում իրենց սեփական կարծիքը դրսևորեն, կարողանան իրենց պաշտպանությունները, իրենց ցանկությունները, իրենց առաջարկները դրսևորեն։ Եթե նորից իմ զավակներին դիմենք, ինձ օգնել է մասնագիտությունը թույլ տալ, որ իրենք բազմաթիվ սպորտային ակումբներ գնան, շատ սպորտային ուղղություններ իրենց համար փորձեն, ոչ թե որպես, այո, ես ինքս անցել եմ դրա միջով, որ սովետական կրթությունը պարտադրում էր, եթե ընտրել ես դաշնամուրը, 7 տարի գնում ես դաշնամուրի, եթե ընտրել ես գիմնաստիկան, 7 տարի գնում ես կամ տարիներ, ես ուրիշ մոտեցում եմ ցուցաբերել, ո՞րն է կընտրում, ուզում եք լողը ճանաչել, ճանաչեք, սովորեք լողալ, ուզում եք սուսերը ճանաչել, գնացեք, ճանաչեք, բասկետբոլն եք ճանաչում, այո, այկիդո, իհարկե շատ երկար այկիդո են պարապել, շատ դե հավանել են, հավանության դեպքում կարող են, չէ, երկար գնալ, այո, արևելյան մարտարվեստներից ինձ համար բավականին լավ, այսպես փիլիսոփայություն ունեցող ուղղություն է երկար տարիներ, այնպես որ այդ ազատ ընտրությունը դրական զբաղվածության և շփման ընկերության դաշտում նախապատելի է եղել և փոքր տարիքում, և դեռահաս տարիքում իրենց հետ, և այս դեպքում կարծում եմ դաշտը և միջավայրը, որտեղ իրենք դա պետք է ճանաչեն, ափսոսանքով պետք է ասեմ, որ ունեցել ենք դպրոցում ուսուցիչ, որի հետ ես և բանավիճել եմ, և զրուցել եմ, և փորձել եմ օգնել, որ այդ նույն ուսուցիչը իր աշակերտներին դիտարկի որպես մարդ և ոչ թե որպես դասանելու, այսպես միայն աշակերտ, որի հետ շփվում ես միայն գնահատական դնելով, այնպես որ այս բոլոր զավակների հետ միասին լինելու և միասին շրջապատող աշխարհի և լավ և վատ կողմը ճանաչելու դեպքում, պարզ է իրենց համար ավելի հեշտ է լինում, որովհետև նորից սա այն տարիքն է, երբ փոքրը ուրիշ կերպ, դեռահասը ուրիշ կերպ, բայց ասում է ծնողին, ես ուզում եմ ինքս անել դա, ես ինքս դուք մի խանգարեք, բայց դրա հետ միասին չեմ ճանաչում շրջապատող ինձ աշխարհը։ Ինձ մի քիչ օգնեք, հուշեք ոնց անեմ, ինչ անեմ, որ լավ լինի։ Այստեղ միասինը շատ օգնում է, այնպես որ և նաև հայրիկի մասնակցությունը։ Ես գիտեմ, որ իրենց հայրիկը շատ ակտիվ դիրքորոշման է, այո, ես ունեմ այդ հաճույքը ծանոթ լինելու, և հիմա ձեր դեպքը մի քիչ այսպես ուսումնասիրում ենք որպես փորձառու, շատ փորձառու հոգեբանի ընտանիքի դեպք, բայց իհարկե ես գիտեմ, որ պապան էլ շատ լուրջ դերակատարում ունի, ուղղակի ուզում էի հասկանայինք, որ ձեր հակառակ սերը լինելը չի խանգարել ձեր որդիների հետ ընդհանրություններ պահել, պահպանել և ընկերություն անել այդ գծերով։
Այո, չի խանգարել, որովհետև այնտեղ, որտեղ ես զգացել եմ, որ զուտ տղայի ապագա տղամարդու հարաբերություններից եկող գիտելիք է, ոչ մի կերպ չեմ փորձել ինքս դա լուծել, որովհետև ինչպես դա նորմալ է, որ դուք իհարկե, ինչպես մյուս մայրիկներին եմ ասում, այնտեղ, որտեղ դուք տղա երբեք չեք եղել, տղա երեխա եւ իր չափ զգալ չեք կարող, ուրեմն պետք է անպայման օգնեք, որ իրենց կողքը լինեն մարդիկ, որոնք իրենց զգալու այդ չափը, այս դա կլինի, եթե կա հայրիկը, հայրիկը, եթե չկա, կարող է լինել այլ տղամարդ, օրեղբայրները, մտերիմ ընկեր մայրիկի համար, ով կօգնի, որ իրենց զգալու այդ չափը, որ մայրիկը չի կարող եւ գուցե նաեւ վախեցած կմերժի, մեկ ուրիշի հետ իրենք դա կարողանան բացահայտեն եւ բացահայտելու դեպքում սովորեն կառավարել։ Նաեւ ոչ միայն կմերժի, այլ հակառակն է լինում վախից, որ ես հանկարծ ինչ որ բան բաց չթողնեմ, դե ես տղա չեմ եղել, մի տեսակ անում են ավելին, քան կարող են, ավելին, քան պետք է այդ իրավիճակում, հետևում եւ գերխնամք են ուղում դեպի տղա զավակը, ավելի անադեկվատ, քան այդ իրավիճակում կարելի է։ Այո, եւ եկեք սա էլ հասցնենք ասել, երբեք չի լինում ամեն ինչում շատ ճիշտ լինել, առավել եւս այդ հորինած իդեալականը լինել, եւ ես ծնողներին նաեւ խորհուրդ եմ տալիս, ինչ որ բան լավ չի ստացվել, սխալ է ստացվել, պետք չի վախենալ, պետք չի բարկանալ, պետք չի քողարկել, ծածկել դա, այլ պետք է նստել, մտածել, թե այ ես այստեղ սխալ եմ, այ այստեղ պետք է գտնել ուրիշ եւ ավելի լավ ճանապարհ եւ գնալ ու կարծես թե կապի հետ մի փոքր խնդիր եղավ հաղորդման վերջում, դուք լսում եք ինձ։ Չէ, լավ, ես երևի թե ահա ոնց է միացավ։ Այո, ավարտենք մեր խոսքը արդեն։ Այո, այնպես որ այն ծնողները, որոնք իրենց զավակներին շատ ժամանակ են տրամադրում, շատ մեծ հաճույքով են շփվում եւ ճանաչելի դարձնում շրջապատող աշխարհը, նրանք իհարկե վայելում են հետո իրենց զավակների վերադարձը այդ դա վերադառնում է իրենց այդ էմոցիաները։ Այո, իհարկե։ Այնպես որ մենք էլ շարունակում ենք ծնողներին օգնել դա տեսնելու, վայելելու եւ այդ զավակների հետ ընկերությունը հաստատելով առաջ շարժվելու։ Այսօր ավելի շատ խոսեցինք տղա բալիկների, տղա զավակների մասին։ Հուսամ, այո, հուսամ օգտավետ էր, մենք մի օր նաև աղջիկ, հենց աղջիկ երեխաների թիրախավորված խնդիրներից կխոսենք, ինչպես նրանց փորձել զերծ պահել եւ ավելի թեթեւ ճանապարհ ապահովել դեռահասական տարիքում։ Ձեզ համար աշխատեցինք ես, լրագրող Լուսի Քոչյանս եւ հոգեվերլուծաբան, մանկական հոգեբան Նայնե Իսրայելյանը։ Շնորհակալություն եւ ցտեսություն բոլորին։